Շնորհակալ եմ։ Լրացում դարեջում արգելի գործընկեր։ Ազգային ժողովի հարգելի փոխնախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել 2023 թվականի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի նախագծի շահագրգիռ քննարկումների համար, որոնք տեղի են ունեցել եւ հանձնաժողովների միասնական նիստում, համատեղ նիստում եւ տարբեր հանձնաժողովներում։ Իհարկե, թե կառավարության անդամները, թե պատգամավորները անդրադարձել են ամենատարբեր հարցերի, եւ ես կուզենայի ընդամենը մի քանի ընդգծումներ անել։ Առաջին ընդգծումը հետեւյալն է, որ մենք 2023 թվականի բյուջեի եկամտային մասը պլանավորում ենք, ինչպես արդեն ասվեց, 2 տրիլիոն 204 հարկային եկամուտների մասը, 2 տրիլիոն 204 միլիարդ դրամ, որը ուզում եմ ընդգծել, որ 2018 թվականի ցուցանիշից ավելի 946 միլիարդ դրամով կամ 75.1%-ով։ Ես ուզում եմ մենք այս փաստը ընդգծենք 4.5 տարի անց, անցած լինելով պատերազմի եւ կովիդի միջև, մենք առաջարկում ենք բյուջե, որը 2018 թվականի բյուջեից ավել է 75%-ով։ Ընդ որում, պաշտպանության ոլորտի ծախսերը նախատեսված են 509 միլիարդ դրամ, աճը 2018 թվականի նկատմամբ 113%, այսինքն կրկնապատիկից ավելի, և 22 թվականի նկատմամբ 47%, բայց այս թվերի հետևում գոյություն ունեցող բովանդակությունը նույնքան կարևոր է, և ես ուզում եմ ուրախությամբ ընդգծել, որ 2022 թվականին մեկնարկում է կամավոր ատեստավորման միջոցով զինծառայողների, աշխատավարձերի առնվազն կրկնապատկումը, պաշտպանության նախարարը երեք ավելի հանգամանորեն ներկայացրել է, բայց մենք դեպքեր կունենանք, երբ որ նույնիսկ եռապատիկին մոտիկ կլինի, և սրանով մենք անցում ենք կատարում պրոֆեսիոնալ բանակի, իրականացնում ենք այդ անցումը, և այս համատեքստում պիտի ընդգծեմ հատուկ կարևորություն այն բարեփոխումների, որ մենք իրականացնում ենք ռազմական կրթության ոլորտում, ընդգծելով, որ այն մեր երիտասարդները, ովքեր կընտրեն ռազմական մասնագիտությունը և ավարտելով ռազմաուսումնական հաստատությունը կստանան նշանակում, այդ պահին նրանք կստանան բնակարան, որը կլինի նրանց սեփականությունը, և որը ամբողջությամբ կիրառելու, օգտագործելու, նկատելու, օտարելու իրավունք նրանք կստանան ծառայության պայմանագրային ժամկետը ավարտելուց հետո։ Իհարկե, սա երևացող կողմն է, և պետք է ընդգծել, որ այո, այդ թվում մեր անվտանգային կարիքները բարելավելու հետ կապված մենք լուրջ խնդիրներ ունենք լուծելու, լրջագույն խնդիրներ ունենք լուծելու, բայց նաև ես պիտի խնդրեմ, որ մենք մեր վերաբերմունքը փոխենք այնքանով, որ բանակին վերաբերվող, այսինքն բանակին չվերաբերող, մեն պետական գաղտնիք համարվող տեղեկությունները կամ պետական գաղտնիության նշանակություն ունեցող տեղեկությունների բացահայտման նոկնող տեղեկություններ հնարավորինս քիչ հրապարակենք, բայց կարող ենք ընդգծել, որ բանակի բարեփոխման գործընթացը սկսված է և ամեն ամսվա հետ նոր թափ է ստանալու։ Սոցիալական պաշտպանության ոլորտում ասվել է արդեն 2018 թվականի նկատմամբ բյուջեի աճը 56% է, բայց կարծում եմ նաև, որ մենք պիտի արձանագրենք մի շարք կարևոր զուտ փաստական հանգամանքներ։ Ըստ էության կստացվի, որ առաջկա 2 տարվա ընթացքում մենք 3 անգամ, գուցե 4 անգամ կարող եք նույնիսկ ասել, բարձրացնում ենք կենսաթոշակները։ Ինչպես, մի անգամ մենք դա բարձրացրել ենք սեպտեմբերից,
Ներդրելով նաև անկանխիկ առևտրի պարագայում հետ վճարի համակարգը, երբ որ կենսաթոշակառուները անկանխիկ առևտուր անեն, իրենց առևտրի 10%-ը հետ վճարով ստանում են, հաջորդ անգամ թոշակը կբարձրանա 2023 թվականի ամռանը, հուլիսին, եւ հետ վճարի համակարգը նույնպես համապատասխան այդքանով կբարձրանա, որովհետեւ եթե թիվը բարձանում է, թվի 10%-ն էլ համապատասխանաբար բարձացածի չափ բարձանում է եւ կստացվի, որ 4 անգամ մենք մի տարվա ընթացքում թոշակենք բարձացնում։ Եվ ընդ որում ի սկզբանե այդպիսի գաղափար կար կամ կարծիք կար, որ թոշակառուների հետ վճարի համակարգը մենք պետք է մի տարի գործի, բայց մենք մեր վերաբերմունքն այն է, որ այս համակարգը պետք է գործի մշտապես։ Ընդ որում ես չեմ բացառում, իհարկե կքննարկվի, որ հետագայում մենք ավելի մեծ շեշ դնենք թոշակների ավելացման անկանխիկ համակարգի վրա։ Սա ինչով է կարևոր։ Դուք գիտեք, որ չնայած այն բանին, որ մենք բյուջե հարկային եկամուտները մեծացրել ենք էականորեն, բայց նաև ոչ մի գաղտնիք չկա, որ մեր երկրում շարունակում է ահռելի չափով ստվերային տնտեսություն լինել։ Եվ մենք նաև այս մեր գործողություններով նոր փոխվարչապետ Գրիգորյանի հետ քննարկում ենք, եւ ինքը լավ բանաձև առաջարկեց ձևակերպում, որ մենք այս անկանխիկի քաջալերման համակարգով ըստ էության ինչ ենք անում, մեր հարգելի թոշակառուներին առաջարկում ենք, որ նրանք մեզ օգնեն իրենց թոշակները բարձրացնելու համար անհրաժեշտ եկամուտներ գեներալ քաջալերման համակարգով ըստ էության ինչ ենք անում, մեր հարգելի թոշակառուներին առաջարկում ենք, որ նրանք մեզ օգնեն իրենց թոշակները բարձրացնելու համար անհրաժեշտ եկամուտներ գեներացնելու, որովհետև թոշակները, որոնք տասնյակ միլիարդավոր դրամներ են ամեն տարի, այդ թոշակների մի մասը ակնհայտորեն ծախսվում է ստվերային տնտեսության դաշտում, իսկ անկանխիկ առևտրի դեպքում դա հնարավոր չէ, եւ հետեւաբար մենք այստեղ համոզված ենք, որ լրացուցիչ հարկերի գեներացիա տեղի կունենա։ Եվ կարծում եմ, որ սա իսկապես կարևորագույն բարեփոխումներից մեկն է, որը մենք իրականացնում ենք։ Հաջորդ կարևոր նորամուծությունը, որ 2022 թվականից գործում է եւ կշարունակվի, երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծննդյան դեպքում դրամական աջակցություն տրամադրելու մասին է։ Ուրախ եմ արձանագրել, որ այս պահին կամ այս տարվա առաջին 10 ամիսների արդյունքներով շուրջ 8919 երեխա ստանում է այդ աջակցությունը, եւ մենք հույս ունենք, որ այս երեխաների թիվը կաճի շատ մեծ տեմպերով, եւ նաեւ սրան նպաստում է նաեւ, որ մենք երեխա ընտանիքում երեխայի ծնվելու դեպքում եւ նոր կազմավորող ընտանիքների համար գիտեք նաեւ, որ հիպոտեկային ծրագիր ենք անում, բնակարանների ձեռքբերման կամ կառուցման ծրագիր, ինչը նույնպես շատ կարեւոր է։ Անդիմությունը խոսում է անընդհատ գնաճի մասին, այո, որևէ մեկը չի ժխտում, եւ պիտի արձանագրենք նաեւ, որ գնաճը գլոբալ երևույթ է, եւ ընդ որում Հայաստանը համատելի շատ երկրների հետ ունի գնաճի շատ ավելի ցածր մակարդակ, բայց ես ուզում եմ նաեւ ընդգծել, որ մարդը ինչպես պետք է գնաճի դեմ պայքարի, եկամուտների աճով, աշխատավարձի աճով։ Պիտի նորից ընդգծեմ, որ 2018 թվականի մայիսից ի վեր Հայաստանում ստեղծվել է 143,000 նոր աշխատատեղ, ընդ որում 73%-ով 2022 թվականի սեպտեմբերի տվյալներով 73%-ով աճել է աշխատավարձի ֆոնդը երկրում, և 46.1%-ով աճել է միջին աշխատավարձը։ Ընդ որում սա շատ կարևոր է, այսինքն գնաճի մասին մենք խոսում ենք, պետք է մարդկանց եկամուտների աճը նույնպես ընդգծենք։ Առողջապահության ոլորտի մասին արդեն ասվեց, 2018 թվականի նկատմամբ առողջապահության բյուջեն աճում է 2023 թվականին 87%-ով։ Պոլիկլինիկաների, գյուղական ամբուլատորիաների, բուժ աշխատողների աշխատավարձը կավելանա,
միջինը 40.000 դրամ, որը 20-23%-ը, բայց այս բոլոր աշխատավարձային քաղաքականության մեջ, սկսած զինված ուժերից, շարունակած առողջապահությունով, մեզ համար կարևոր է զուգահեռ որակից նոր ստանդարտների սահմանումը։ Այսինքն մենք ճիշտ չենք համարում ուղղակի աշխատավարձերի բարձրացումը առանց որակական նոր չափանիշների եւ ստանդարտների սահմանման եւ առողջապահության համակարգում է այս փոփոխությունը տեղի ունենալու, որովհետև գիտեք, որ 2023 թվականի հունվարի 1-ից, այսինքն ընդամենը 1.5 ամիս անց, միայն հավաստագրված բուժաշխատողները կարողանան աշխատել։ Սա ըստ էության ատեստացիայի մի համակարգ է, երբ մենք բոլորս պետք է համոզված լինենք, որ եթե որևէ մարդու վճարում ենք որպես բժշկի, ուրեմն նա ունի համապատասխան որակավորում։ Բայց պիտի ասեմ նաև, որ առողջապահության ոլորտում կարծում եմ ևս մեկ շատ էական, եթե ոչ հեղափոխական փոփոխություն է տեղի ունեցել։ Առողջապահական համակարգում գիտեք, որ պետպատվերի համակարգ կա, եւ մենք վիճակագրությունը նայեցինք եւ արձանագրվեց, որ 2018 թվականի համեմատ 2022 թվականի առաջին 10 ամիսների վիճակագրությամբ պետական պատվերով 150,000-ով ավելի դեպք է սպասարկվել։ Մենք պատկերացնում ենք սա ինչ դիվ է, 110 ամիսների կտրվածքով։ Այսինքն ամեն օր ես նշանակում 150,000 ավել վիրահատություն է արվել, բուժում է նշանակվել, ախտորոշում է արվել եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ սա կարծում եմ ամենակարևոր թիվն է, որ մենք այսօր պետք է արձանագրենք առողջապահության ոլորտում, եթե այս թիվը բաժանենք 10 ամիսների թվի վրա, կստացվի խոսքը ամեն օր հազարավոր մարդկանց կոնկրետ ավելի բուժ ծառայություն։ Օրեկան 500, օրը, դուք ավելի թվաբանություն ձեր մոտ ավելի լավ, այսինքն ամեն օր 500 լրացուցիչ մարդ ավել է սպասարկվել, քան 2017 թվականի առաջին 10 ամիսներին, և սա շատ կարևոր արձանագրում է, պիտի նաև մի կարևոր բարոյական նշանակություն ունեցող փոփոխության մասին նշեմ, որ զոհվածների ընտանիքների անդամները հանուն հայրենիքի, նրանք պետական պատվերից օգտվում են առանց որևէ հերթի, եւ այս փոփոխությունը նույնպես վերջերս է տեղի ունեցել։ Հաջորդ փոփոխությունը կարևոր ընդգծումը կրթության եւ գիտության ոլորտում է, կրթության գիտության ոլորտում 2018 թվականի նկատմամբ բյուջեն աճում է 23 թվականին 75%-ով։ Եվ այստեղ էլ պիտի արձանագրեմ, որ շատ էական բարեփոխում է տեղ ունենում, շատ է խոսվել ուսուցիչների կամավոր ատեստավորման մասին, եւ սա լրջագույն բարեփոխումներից մեկն է մեր, ելի խոսքը գնում է ուսուցիչների աշխատավարձերի կրկնապատկման եւ ավելի մասին, երբեմն նույնիսկ երրապատկման, այն ընդգծման, որ ոչ թե կառավարությունն է որոշում ուսուցիչի ինչքան աշխատավարձ ստանա, կառավարությունը որոշում է միջակայքը, ըստ էության ուսուցիչը ինքն է որոշում, թե ինչքան աշխատավարձ ստանա, եւ այս տրամաբանությամբ մենք դեպքեր ունենք, երբ որ 150,000-ից ուսուցիչի աշխատավարձը ասենք աճել է հասել 400,000 եւ ավելի։ Մենք այսպիսի ցավոք դեռ շատ դեպքեր չունենք, որովհետեւ ցավով պիտի արձանագրեմ, որ առայժմ մեր ուսուցիչների մեծ ճնշող մեծամասնությունը չի օգտվել դեռևս այս համակարգից, բայց նաև ուզում եմ ասել, որ համակարգը արդեն գործում է եւ նրանք այդ հնարավորությունը կունենան, բայց նաև ուզում եմ մի շատ կարևոր էլի ընդգծում անել, որ անկախ ատեստավորման համակարգից մենք այս տարի 2023 թվականի 23 թվականին մինչև 100 աշակերտ ունեցող դպրոցների, իսկ այսպիսի դպրոցներն հիմնականում գյուղական դպրոցները, շուտ 4418 ուսուցիչների դրույքաչափերը ավելացնում ենք այնքան, որի արդյունքում դրույքաչափի առումով 90,000 դրամից պակաս աշխատավարձ ստացող ուսուցիչ չի կարող լինել։ Այսինքն մենք նախկինում գիտեք, որ մենք դեպքեր ունենք, երբ որ ուսուցիչները ստանում են 30,000, 40,000, 25,000 նույնիսկ աշխատավարձ, որովհետև դրույքաչափերը աշակերտի թվով ֆինանսավորում են եւ այլն, այդպիսի իրավիճակ էր ստեղծվել, եւ այստեղ էլ շատ կարեւոր փոփոխություն է։ Եվս սա անկախ ատեստավորումից, եթե նրանք ատեստավորվեցին կամավոր,
արդեն իրենց աշխատավարձն էլ կրկնապատկվելու եւ եռապատկելու հնարավորություն կձևավորվի։